Հարգելի իմ դիտորդ, եկեք միասին տեսնենք, թե ինչ իրադարձություններ են ձևավորվում ձեր շուրջը։ Կենտրոնացեք միայն ձեր վրա, ինչ իրադարձություններ են հիմա ձևավորվում ձեր շուրջը։ Դուք սպասման մեջ եք, ինչ որ լուրի եք սպասում։ Տեսեք, ինֆորմացիան, որը ձեր համար փակ չի, շարունակվելու է։ Արևածաղիկը դուրս եկավ։ Եվ Լիլիա, սիրային իրադարձություններ են ձեր մոտ, այսպես ձեր շուրջը առաջանալու։ Սա ջերմության կարտա, սիրո, մաքուր սիրո կարտա, որին դուք սպասում եք։ Ինչ որ ինֆորմացիա, որոշակի գիտեք, որոշն էլ սպասման ռեժիմի մեջ եք։ Սպասում եք վերջնական ինֆորմացիայի արդյունքին։ Հիմա ձեր մոտ ինքնակքննադատությունն է, հա, ինքներդ ձեզ քննադատում եք, ինչ որ հարցում ինքներդ ձեզ մեղադրում եք, բայց ամեն դեպքում դժվարությունը կարտը շուռ է եկել։ Նշանակում է դուք արդեն անցել եք ձեր կյանքի դժվարությունը ու դուք ունեք բոլոր ձեր դժվարությունների, դժվար հարցերի պատասխանները, արդեն ունեք բոլոր խնդիրների դեղամիջոցը։ Շատ լավ գիտեք ինչպես պայքարեք և ինչպես գնաք դեպի ջերմություն, դեպի ուրախություն, դեպի երջանկություն։ Դուք ձեր համար ձեր իմաստության գիրքը չեք ավարտել և չեք փակել։ Ձեր շուրջը սիրային ջերմ հարաբերությունների իրադարձություն է ձևավորվում։